et qu'ailleurs, j'en entendra pas. Il est tari aşkate çantara pa mekel miyor destem ezmer antara pede tevagides kezem gelel antara peti paştone kezem nişanakel asi bayes karam aşkatem ban mekena çunem transport çunem ban te bayola ketanes yes kes kokenem asksetsi im gordin martavari aşkatin arkeli mi bolorin ha Բոլորին մի մարդ չէի հարազատելնեմ չէի թողում ծար կտրի Սկսեցին իմ փոքին նստիլը սրան այս տնորին ու ինժիները Մարտել են բռնել Մարտել են դատել դաժե ծար կտրելու դրանք իմ հետևից ընկան ու ինձ ասողել եղավ գախտնի ասավ ուշադրիլ քեզ պետք է նստասնեն Վրի ծարկիլ տեն այդ գառնիկի խաթեր ասի ինձ ով կարա արդ հարմարտում բռնի էլի ես ճիշտ աշխատող մարդ եմ Եկա այդ Սեյան Օհանյանին, այդ Սաֆարին բռնի։ Զանգի տնորեն ասի արի, մարդ են բռնել, գալիս ես արի, գալիս չես զանգում եմ Երևան, հենց մի համարա ձեռիցա, վախացրի։ Նա էլ վեր կալել զանգել Գուգալքի բաժին։ Դրանք եկան։ Եկան ինձ զանգեցին, ես ասի տնորեն, նա էլ իա տղերանցով, մեր տղերանցով։ Ինչ տնորեն, մեկ էլ տենամ այդ Գուգալքի պետի տեղակալ Հարությունյան կա նայա, մի հատ արո կա նայա, վերջը միլիցիայի կազմն այդ ոստիկանությունից են։ Բայց այդ պետկտրողը ասի իր աստանը կլ, էլի, անտառից իջելա։ Գնացինք այնտեղ, ոչ տղեն կար այդ սաֆարի, ոչ էլ ինքը, երկուսն էլ փախել էին տանից։ Փախել էին, ասի, հես այդ յուլբեք, հես այդ տղեք, բան, քցած թեփուտ, այն թազա թեփը վրի, թե բադահեր, նա բռնված է, մի վախի։ Ես չէի պատկերացնի, որ իմ գլխին այսքան բան է գա, թե չէ ես այդ թեփոտ յուլբեքը կտանեի, կպահեի։ Գործերը դատախազով դասավորել, որ նա ծառ չի կտրել, ատկա սակայնը, որ ես ծառ չեմ կտրել։ Ասեն ծաղոր Երևան, բան ընկած չեմ կարամ, ես դրանց ապացույց եմ, որ դուք եք կտրել։ Նրանք մի կուռ են էլ, ես մեկ մի կողմ։ Բայց ես գիտեմ, դրանցից մարդ գիտեմ, որ առանց ինտանեք խոսացնենք ճիշտը կասեն։ Ու հետո, այդ իպահին տվել էլի այդ դրա կտրած ծառերն ինձ, երեք կուբուկի կես կտրած, մետրով կարած, պատրաստ։ Այդ ծառերը, այդ սաֆարը գողանումա տանը իրանց միջոցով հենց։ Անտարության ինժիների տնորենի մեկ էլ չգիտեմ ում կողմից, այդ չեմ կարող ասեմ այդքանը։ Ասում են այնտեղ ծառ չէլ էլ, բայց այդ ծառերը եկել ենք, այդ միլիցքերն էլ են տել, բանն էլ ա տել, էկալոգիան։ Եկեմ են նկահանել, նայել, գնացել, գրել, ինձ էլի պահ են տվել, հմիկ էլ ասում են այդ ծառ չի եղել, սուտ, նրանց դակումենտներն ստուգեք կգտնվեն այդ ծառերը ուր ա գնացել, Սերյանի ձեռով ա գնացել, ես դա գիտեմ, ես այնտեղ այս բանը մի կայնած, այնտեղ որ պահ եմ էլի անտառը տենամ ով ա կտրեմ, ով չի կտրեմ, մեկ էլ տես այստեղ դրուրբի ձենը լսվեց, այդ բենզասաղոցեն ասեմ, լսվեց, վազեց, այս ծառերը սաղ կտրած, այս կաղնիները իրա կտրածի ճղներն են։ Ես այդ ծառը հենց անեմ ցույց տամ էլի որ ծառի տակ եմ բռնել իրան կտրելուս։ Ես սա իրա կտրածնին է։ Այդ սրիկայի կտրածնին է։ Նկարնի էլ ունեմ, որ այդ սաֆարին ես ցույց կտամ որդյան։ Հետևից նկարել եմ։ Ասում են դա փաշտ չի, բա փաստը ո՞րն է։ Հա ինքն է, այդ ո՞նց, ա մարդ ուսքի չեն բանանում գնում են սուտ բանանում ապացուցում։ Այդքան նայել եմ էլ դրան, իմ ապարատն էլ էտա, ես ոնեք բան չեմ, նկարիչ չեմ կամ Ես էլ իրա կտրած փետերն ա, այդտեղ որ թափած էր։ Հետ տիրություն անող չի լավ։ Ու ուզում ես ցույց տու։ Փետ չի։ Ծար չի։ Ահա ես զպարտի չեմ, ինձ մեղադրում են, եթե։ Բա մի ով ա գալի, ով ա կտրում այդ ծառը։ Հիմի գա այդ հլա այդ պարոն ինժիները, պարոն այդ տնորենը, կամ են մեկ էլ պարոնները։ Այդ էլ իրանց մանգլավիկներն են կտրում, հո ես չեմ կտրում։ Բայց Ով դի դրա պատան, ես չեմ վանանելու, ես երթնվում եմ, դրանց հախ եմ պտի գամ այդ սրիկաների։ Սաֆարովը օրենքը շուրտալ տվուց կեղտո տալիևով ազգային հերոս տվեցին, շուրտ տվեց, որ ինքը հերոս ա, ըստեղ էլ, այս սաֆարին շուրտ են տվել, որ ես զպարտող եմ, ես զպարտող չեմ նախ, ասեմ ձեզ, իսկ եթե զպարտող եմ, ծառ կտրելու համար, Մեկալ եք նանել ազգային հերոսի մեդալ տվեք։ Ծառ կտրողը իմ թշնամին ա։
İz datapartoğa kegs datoğa tşnambisa. Esel gremem datavorin ugarkamem. Es im banasxtyunna grats. Thailadi Thailati pes dumes negum. Çka kes pes kegs yeres. Martkan xapum khutses tanum. Andit tsats golorum. Safarnerin govabanum. Gırkitset veres hanum. Zavaknere chen asel zes. Yegir bari mshtapes. Չես ցանկանում ճիշտ խոսես, այդ ու տականք աներես, չկա քեզ պես կեղծ երես։